Անգամ պետական բյուջեի նախագիծը իշխող հանրապետականի պատգամավորներն այսօր ընդունեցին միմյանց փոխարեն քվեարկելով։ Ավելին, հանրապետական պատգամավոր Մհեր Սեդրակյանը, ով հայտնի է Թոխմախի Մհեր մականունով, ուրիշի փոխարեն քվեարկում էր ցուցադրաբար, ուղիղ նայելով այդ փաստը ֆիքսող լրագրողների աչքերին։ Քվեարկությունից հետո Մհեր Սեդրակյանին հարցրեցինք, թե ինչու է քվեարկում ուրիշի փոխարեն։ Ուրիշ տեղը չէ, իմ տեղը, այ ցավը տանեմ, ես ուրիշ տեղը չի գործում քվեարկեմ։ Քանի անգամ դուք անգամ ցուցադրաբար էիք քվեարկում։ Այո, հետո նայում է։ Եթե քվեարկած լինեմ, կասեմ, տեսախցիկները ոչինչ, թող ինչ ուզում է նկարի։ Ես կարևորը գիտեմ ինչ եմ արել։ Ապացույց չի։ Չէ, ապացույց չի, կարաք սարքեք։ Դուք ամեն ինչ կարաք սարքեք։ Բայց ցույց էր տալիս, որ դուք աջ ձեռով քվեարկում էիք ձեր կողքինի փոխարեն, ձախ ձեռով ձեր փոխարեն։ Երևի ձեռներս սենց դրած էր։ Ի՞նչն է ձեզ մղում ուրիշի փոխարեն քվեարկել։ Ոչ մի բան, ես տենց բան չեմ անում։ Ամոթ է։ Ամոթը ուրիշի տեղ քվեարկելն է, ոչ թե լավ ֆիքսելը։ Իսկ եթե կադրը ցույց տա, ապացուցի, որ դուք սեղմել եք, ի՞նչ եք անում։ Դա հանցագործություն է վերջում։ Բյուջեի մասին օրենք ալը։ Դուք չեք մտածում, որ կարող եք նկատողություն ստանալ կուսակցության ղեկավար կազմի կողմից։ Եթե ես արած լինեմ, նկատողություն կստանամ, բա իհարկե, կուսակցությունը ոնց կարող է թույլ տա մենք տենց բաներ։ Չէ, միևնույն։